Չէ, ուզում եք մեր բանից խոսանք, էս քանի ամիս որ ստեղ ենք, սա մասին եք ուզում խոսանք։ Օ, չէ, ինչ ուզում ես խոսա, Շահիկ, ուղղակի։ Ես ասում եմ, էս 22 հատ մոջահեդներին հետ վերցրեք։ Ասա լավ տղեկ թե։ 5 հատ, 5 հատ տղա կպավեք, 20 հատը վերցնեն, 5 հատը փոխանակեք։ Լավ տղեն որ լինի, ամեն մարդ էլ կարող է։ Էս 2.5 ամսվա մեջ, էսքան որ էս 4 օրում օգնել իմ չի մոտ։ Այս անցե գլուխ գլխի դնել է բանը։ Բայց մեղք էլ չունեմ։ Ինչ մեղք էլ չունեմ, մեծ բան չի եղել։ Ականներս Ոչինչ, կոնե կգան կօգնեն որ խրամատները կփորեն որ, փոստի կգայնեն որ, գիտես մյուս տղաքը մի քիչ կհանգստանան։ Ժողովրդական ասացվածք է, որ ասում է մի եզի որ զոռով տանես լուծանի, դա առած լուծը ինչ պիտի։ Էս մարդիկ դա զոռով բռնել է, մետրոյից բանից բերել են։ Ուզելով մի բան որ անես։ Շատ անօգնական են։ Է, իրենք էս 2 ամիս ուզում են յոլա գնալ, տուն գնան, հանգստանալ, ամեն ինչ մոռանալ։ Ժամը Ուզում են ժամ սաղ հասնել ետ Երևան, է դա։ Չեն ուզում ոչինչի։ Ով չուզեր սաղ հասնել, բայց հասնելու ձևը կա, խոսակցությունը կա, նախ հասկանալ նպատակը ինչ է, իրենց ներկայությունը ստեղ հասկանալ, որ ինչի համար է։ Դե մենք Ադի իրենք դժվարություն ունեն Չես հասկանալու։ կարող իրանց համեմատես մեզի, որովհետև ինքները որևէ գաղափարի բան չեն, որևէ կուսակցությունի որևէ բան չեն։ Սովորական մարդիկներ են, դե ապրում են, կառավարությունը եկել իրանց բռնել է, բերել է, գցել է ճակատ։ Հետա զոռով մեկին բերել չի։ Ամենաշուտ բան արած իրանց ծառայողը 6 տարի առաջ է ծառայել։ Էն էլ ասում է 3 հատ փամփուշտ ավել չեն կրակել ընդհանուր բանակում։ Առաջի օրն էլ մեզ տվան ստանց, բոյ ենք տվել։ Մտել ենք գյուղի մեջ։ Առանց իմանալու։ Գնացել ենք գյուղ ենք գրավել։ Գնացինք այնտեղ թուրքերի համար խրամատ քանդանք, փախանք էս կողմ մեզ համար խրամատ են Հետո քանդել, սկսանք զենք-զենք խաղալ։ Դիմացին են։ Թող եղնեն հայրենասեր, թող եղնեն, թող եղնեն ինչ որ մի Մենք մենք էլ շատ ենք իրան։ Ոչ հիմք, ոչ դրվածք ունեն, դրանց հետ Ուզում ենք որ ոնց խոսես, տարբեր չէ, մուջահեդ դա եք, մը բա ինչ։ տեսնում ենք տարբեր չէ, թե չէ, եթե մի քիչ Տարբերություն Դա մեր կա, իրանք պիտի շատ տարբերվեն, ու պիտի տարբերվեն։ Մեջ են, էդի մեջ են կգա այլևս, մեջից կգա էդի։ Իրենք Չեն ուզում։ զարմանան, որ Իրենց ինչպես լավագույնը 17 տան, շատ լավ տարեկան կլինի։ տղաները եկել են, Յանի մեկ տարիով, նայ- երկու տարիով ստեղ են։ Թող լավ է դառնա։ Գիտես մամիկոն, աս տղաքը ավելի վնաս է մեզի, ասենք բոյի ադեն բանն է, ավելի վնաս կդառնա մեզի, քան թե ասենք անդե եկեցած են մեզի օգտակար։ Բայց մենք Եթե կարող ենք- գնան ենենց է խփելու, որ քեզի կխփե, քան թե թշնամին, ադոր Հիմա մենք այս կռվի Դու բանից չգիտես կողի անցնենք։ պոստը քեզ կթողի, թե քո աջը ձախը Ինքները կպահի, ասում են կփախնենք։ Հետ Ոչինչ մեջտեղից կրակ է։ Ու դու չգիտես Ինքները ասում են։ ինչ վիճակում կլինես։ Կրակ է։ Բայց չէ, տղեկ, մի բան կասե։ Ես կարծում եմ, որ այս առիթից մենք կարող ենք օգտագործենք, այդ մեջտեղն էլ լավ շատ կան։ Այդ լավերին մենք գրավենք, թե բատալյոնի համար, թե կարող ենք երևի ապագայի կուսակցությունի համար, բան, շարքերը մտնեն, բան։ Ժամկետը քիչ է։ Ճիշտ է, ամենայն Տեսեր են արդեն, տարբերություն արդեն իրենք կզգան։ Իրենք շատ ուրախ են, որ եկել են աս բատալյոնի մեջ կծառայեն որ արդեն։ Իրենք շատ լավ գիտեն արդեն։ Դու այն օրը Գագոյի հետ գնացել ենք գոսպիտալ, այնտեղ տղեկ էլ լացում են, աղերսում են, թե տարեք մեզ ձեր բատալիոն։ Ուրիշ բատալյոններից են, պոլկերից, էլի։ Հա, եսի արդեն տարբերություն շատ կա էլի մյուս բատալյոններից։ Հասկանում ես, այն մնացած պոլկերն էլ ոչ գաղափարական ոչ մի բան ասենք չունեն։ Տվել են իրանց մարդիկ, իրանց գնա, գործը օգտագործեն ու մեկը գիտեն վաղ գնալու, հասկանում ես։ Դե հարցը։ Յանի մի քանի հոգի է, թիվը քիչ է, դժբախտաբար, որ իրենք ասենք մեզի հետ շաղվեն կամ ուզեն սովորել կամ եւ այլն։ Միան իրենց բանալը 2 ամիսը ծառայեն, հանգիստ խերով բարով տուն հասնեն։ Մի քիչ վախկոտ են էլի, ինչ ասենք, այդ բանն Հիմա Գագո, հիմա չգիտեմ, նորմալ զարգացած մարդու շարքերը իրանք են մտնում, թե մենք ենք մտնում։ Էդի մի քիչ դժվար հարց է, էլի, կարոջի։ Մենք մեզ ենք խելոքի տեղ դրել։ Հնարավոր է իրանք նորմալ են, ճիշտ են աշխատում, ճիշտ են ապրում, ու մենք ենք գժերը։ Հա, իսկապես այդպես կու գա։ Այդ տարբերությունը կարող է իրանք ուրիշ տեսակետից են նայում, ու դրա համար չարժի, տարբեր ձևի խոսակցություններ եղել է։ Գնա, հայ ենք արրա, սենց մոմենտներով, չէ՞։ Բայց ես կասկածում եմ, որ ինքը էդ իմ բառերը ճիշտ է ընդունում։ Էդի չի ընդունում, ես տենում եմ իրա միմիկայի վրան, որ ինքը չի ընդունում էդի։ Ինչ է ասում, նո՞ս ասում։ Ինքը կարող է, ոնց որ ռուսն ասում, չուժդ է, չուժդ է, այտենց բաներ իրան մոտիկ չի, խելքին մոտ չի, չի տեղավորվում իրա մեջ, իրա մտքի մեջ, հայրենիք բառ, կարող է, ես իմ էլի, Էդի պետական Յավնի տենում եմ, որ չի տեղավորվում։ Այս մամիկոն։ Ասենք պետությունը Կարող է ես սխալ բանը եմ չի լինում, էլի, որ հայրենասիրություն քարոզը, էս անե, էն անե։ Էդ էլ պետական բանն է, այդ դժվարություններ են գուքագոր։ Եթե պետությունը, ասենք, այսօր սկսի այդ հայրենասիրությունը քարոզե հայրենիքի մեջ, ըլլա Հայաստան, ըլլա Ղարաբաղ շատ տարբեր կըլլայ, աս տղոց մոտեցումը աս պատերազմի հանդեպ շատ տարբեր կըլլայ, ավելի լաւ արդյունք կու տայ։ Հիմա իրանք որ տուն գնան, հնարավոր է, իրանք կափսոսան։ Էս եղած տարածքի համար, ամեն ինչի համար արդեն կափսոսան, ինչ որ մի խղճի զգացում իրանց կնեղի։ Էդի 100%-ով է։ Ինչ որ մի չնչին, ինչ որ մի խղճի զգացում իրանց կնեղի։ Մեծամասնությունը չէ, հիմա ինչի համար են ստեղ։ Էդ է, որտեղ ասում ես ստեղ հայրենիքիդ համար ես կգնում, ասում ես ես իմ ծառայությունը 78-ին եմ արել։ Ռուսական բանակի մեջ։ Էդ է հասկացողություն, ասում եմ ինչու պիտի գամ իմ անեմ։ Դե չեն մամ ինչու են ստեղ, էդ է։ Տղեկ, պիտի հասկանան, որ այսքան տարի իրենց հասկացողությամբ, իրենց որ դաստիարակություն որ ստացել են այսքան ժամանակ, ադի եղած է։ Իրենք այդ բանեն դուրս չեն ելած։ Ադոր համար իրենք երբեք ժամանակը չեն ունեցած, որ լայն մտածեն, որ հայրենիք բառը ինչ ըսել է, անկախություն բառը իրենց համար քիչ մը դժվար է։ Գիտես, այդքան տարիներ, որ իրենք հանգիստ կյանք ունեցել են, հիմա այդ կյանքը կուզեն որ ետ։ Փոխանակ ըսել է, որ այսօր հայրենիքը անկախ է եւ անկախությունը ինչ կպահանջի իրենց ամեն մեկեն։ Ադի իրենք դժվար է իրենց հասկանալ։ Հավանաբար ասկէ 10-15 տարի հետո աս մարդիկ անդրադառնան, բայց ապագա սերունդը կզգա, նորեկները, հիմա բանակի մեջ ծառայողները կզգան, որ հայրենիքի իմաստը ինչ է։ Լավ կելեր այդ ջահելներին մեզի տային, քան թե այս տարիքավորներին, ասեն 16 տարեկան։ Գոնե մը քիչ մը տաքարյուն ըլլայ, այդ տղան գոնե մը կաշխատի, Նրանց հետ ավելի կարող ես լավ խոսես, որպեսզի մեծ աղբերքը ճիշտ պատճառներ են, Ուղեղն էլ թարմ է, ավելի շուտ ես արդեն խղճում ես իրանց, բայց ինքդ քեզ ես նայում, դու գտնվում ես տեղ, պետք է գտնվես, չէ՞, հայրենիքն է, հողն ու քու հողն ու ջուրն է, պետք է պաշտպանես։ Իսկ իրանք ընտանեկան նենց պատճառներ են բռնում, որ մեկ-մեկ դաժե հնարավոր է մեղքում ես ու չես ուզում իրան բանել, ասում ես հա լավ, դու չպետք է գայիր, բայց ոնց չպետք է գային, մետրոյից էլ պետք է հավաքեն, ավտոբուսից էլ պետք է հավաքեն, ավտոյի ռուլից էլ պետք է զոռը բռնեն ու բերեն գցեն ստեղ ու իրանք պետք է ծառայեն հայ ազգի համար։ Թե հայ ես, պետք է քու պարտականությունները հայ ազգի համար անես, ոնց թե սաղն էլ պետք է անեն։ Սաղն Ալիքներն են հոգացել, հասկանում ես, չի եղել այս 70 տարին, եւ այս 70 տարին մենք ուզում ենք շատ կարճ ժամանակում հեղաշրջել մարդկանց, ուղեղին հասցնենք, որ ասես չպետք է մտածես։ Ճիշտ է, գիտես ընտանիքից է դուք գալիս։ Դե իրանք ընտանիքում էլ չեն տեսել։ Հիմա տես, այն տղեկը, ովքեր ստեղ են, չէ՞, անպայման իրանց ընտանիքում կամ հեր, կամ մեր հայրենասեր են եղել, իրանց մեջ եղել է այս զգացմունքները։ Փոխանցել են իրանց զավակներին, այդ հոգով դաստիարակել են, հիմա իրանք ստեղ են։ Բայց 50 տարեկան մարդ կա ստեղ, չէ՞։ 50 տարեկան մարդը եթե մինչև այդ հասկանար, կլներ ստեղ։ Եթե չի եղել, ուրեմն չի եղել, նայեք։ Իրա մեջ ոչ մի ազգային մտածելակերպ չի եղել։ Ու իրոք դժվար բան է։ Դե միանգամից Հարյուր չպետք է փառք տանք Աստծուն, որ այս հայոց զարթոնքը անկում չապրի։ Նախ կառավարությունը մեծ դեր պիտի խաղար, բայց կառավարությունը ընդհանրապես։ Ոչ թե կառավարությունը պիտի մետրոյից բռներ բերեր այստեղ, այլ պիտի իր գիտակցությանը հասցներ, որ ինքը իր հորար։ Եթե չկար, գոնե պիտի ստիպեր արդեն։ Այսինքն ծայրահեղ բան է, այսինքն ինչ որ կառավարությունը անում, մետրոյից բռնես, բերես, էսի ամենածայրահեղ վիճակն է։ Ոնց որ ազերին է անում արդեն հիմա, նույնն ազերին է անում, բռնում են նետում, արդեն այդ տղաք ոնց որ չեն գրվում թուրքերին, նույնն ալ մեր բարակային է անում հիմա։ Այդ աստիճանի կհասնի որ։ Բայց թուրքերը մեկ առավելություն ունին, որ քարոզչական այդ մեքենան կառավարության ձեռքը իրենք ժողովրդին համար կօգտագործեն որ, բայց մերը ընդհակառակը կլա որ ժողովուրդը ադոր համար քիչ մը անտարբեր են։ Տարբեր նույնիսկ արտահայտություննին իրենց քիչ մը մեր դժվարին կերտաս, ասքան տարի որ ծառայեր են այդ տղաները իրենց կյանքը դրել են գիծի վրա, իրենց համար ավելի դժվար է պայքարիլ այդ երիտասարդության դեմ, որ այդ գիտակցությունը չունին իրենց հասկանալու, որ ինչու համար կու գան գորոս, հետո պիտի պայքարին ռեժիմի դեմ, կառավարության դեմ, որ նամանավանդ, եթե մենք գիտենք, որ Հայաստանի կառավարությունը այսօր ոչ մի ճիգ չի տապեր, որ այդ ժողովրդին այդ մեջ արթնցնե, որ հայրենիքի այդ բանը, հողի պաշտպանությունը, հողահավաքի այդ գաղափարը, այդ գիտակցությունը ժողովրդի մեջ մտցնե կամաց-կամաց։ Ադոր համար է, որ Երևանի փողոցները մարդիկ հանգիստ, ազատ, տելևիզորեն գսեն, մի հատ պրոգրամ չի գա, որ այդ դաստիարակությունը ցույց տան։ Ցցնեն, որ մեր հայրենիքը, Ղարաբաղ հողը ասկան վտանգի մեջ է եւ այդ վտանգը եթե այսօր ատքան Ղարաբաղի վրա է, հավանաբար վաղը Հայաստանի սահմաններում ըլլա։ Ինչպես որ ժամանակին հասել էր մինչև Լաչինի այդ բերանը, Քորիսի շրջանները կրմբակոծվեին։ Դժվար է հասկանալ, բայց կամաց-կամաց ես ուրախ եմ, որ կտեսնեմ, որ գոնե Հայաստանի կառավարությունը հիմա կամաց-կամաց գոնե աս մարդիկը կուղարկե, որ գոնե մյուսները կանդրադառնան, որ ինչու համար կու գան, որ աս մարդիկը, որ իրենք կամաց-կամաց պատրաստվելով կու գան։ Գոնե սկսել ենք աշխարժումը, թեպետ ուշ, բայց սկսել ենք գոնե։ Անկախությունը որ հռչակեցին 2 տարի առաջ, իրենք արդեն պէտք է ըրած ըլլային այդ գործը։ Անկախություն չհռչակել են, արդեն բանակը պէտք է ստեղծվեր։ Ոչ թե սեփականաշնորհում ըսելով բոլոր այդ գործարանները, բաները բաշխեն ժողովուրդին եւ սնանկանա կառավարությունը, հետո ըսե որ ասկէ վատն ալ կարող է ըլլալ։ Ասով գոհացէք։ Ամեն ծնունդին ժողովուրդին ըսել որ էս ալ եթե այս տարի ասուն եք, բավարարվեք, ասով կարող է ասկէ ալ վատ ըլլայ հաջորդ տարի։ Մեսի լավատես ըլլալու հակառակը։ Հուսահատության, եթե հույս ունենա ժողովուրդը, որ մի քիչ ավելի լավ պայմաններու մէջ կ'ըլլայ հաջորդ տարին, ավելի կը ոգևորվի, բայց եթե ըսվի, որ նամանավանդ երկրի նախագահ են, այդպես բան եթե իրենք լսեն ծնունդի առթիվ, ավելի խառնակ վիճակ կը ստեղծվի ժողովրդի մէջ, էդ է ցավը։ Բառը բացի Սփյուռքի համար, չէ՞։ Հաստատ Սփյուռքից շատ մարդիկ կգան։ Որ ինչ։ Առաջին բանը քաղաքացիության հարցն է, չէ՞։ Կռվելու թեկուզ։ Կռվելու, միայն կռվելը հարցը չէ։ Նախ պիտի այնտեղ բան անես, Տղեկ, հոգին էլ բարձրացնես, էլի։ Մտածի որ Հոգին գա, մենք որ էլ ենք եկել ենք, չէ՞, ինչ բանից ենք եկել։ Մեծամասնություն մենք բանում ենք, հիմա Բեյրութից է, Պարսկաստանից է բանա։ Այն ջահելությունը, որ Ամերիկա է մեծանում, այն ջահելությունը, որ Ամերիկա է մեծանում, շատ դժվար է էլի կասե կռվի։ Ուրիշ գործերով կզբաղվեն, կօգնեն, ինչ սև ուզենաս կօգնեն, ընդ աշխատում էլ են, հիմա շատերն էլ են աշխատում եւ լավ էլ են աշխատում։ Բայց կռվելու համար մենք այնպես որ խոսում ենք state commander-ների հետ, շատ խիստ աշխատանք տանենք, քարը ճաքի 40-50 հոգի կարողանանք հավաքենք ընդհանուր երկու շրջաններից, արևելք եւ արևմուտք Ամերիկայի։ Կարողանանք հավաքենք բերենք։ Հա, բայց էդ էլ է հարցում, չէ՞։ Հա, էդի հա, էդի մը կապվի է մեզի, կարծում եմ, էս մեր խումբը ամենամեծ աշխատանքներից էդ կելի, որ ընդ մենք աշխատենք, տես մեր գործ անենք։ Բացի այն, որ հիմա կարծում եմ, որ մեր նպատակներից մեկն է այս բատալիոնին օգնենք, ինչը որ կարող ենք, իրանց բաները, ինչ որ պետք ունեն։ Գոնե անձնական միջոցներով։ Դժվարությունները, ամենակարևորը դա առաջ հասկանալ դժվարությունները։ Նրանից հետո խումբեր բերելն էլ քիչ-քիչ կդասավորենք, էդի կանենք։ Այսինքն խումբեր բերել ոչ թե միայն կռվելու համար, զենք առնի ձեռքը կռվի, բժիշկներ կան, ատամնաբույժ կա, դերձակ կա, հազար մի տեսակ օգնություն պետք է, ամիսը մի անգամ, երկու անգամ, թող գան հերթով օգնեն։ Հե, Նորո! Այսքան ընդ ատամնաբույժ ունենք, դոկտոր ունենք, բան, թող գան 3 ամիս ծառայեն։ Թող գան բատալիոնի տղերքի ատամները սարքեն, իրանց բժշկություն բան ամեն ինչ կարող են անել։ Ես հիմա շատ կար, ես փոքրուց է ընտանիքս, այսինքն ընտանիքից սա եկել, որ հայրենասիրությունը, միությունների մեջ տարիներ աշխատում եմ, ինքս էլ Սփյուռքում կարծում եմ իմ հայրենիքիս համար շատ մեծ բան եմ անում։ Ես տարիներ աշխատում եմ, բայց երբ որ եկամ ստեղ, տեսամ ինչ, այսինքն իսկապես աչքովս տեսա, նոր զգացի, որ ես ոչինչ չեմ արել հայրենիքիս համար, ոչինչ։ Հիմա մարդ տեսնում է, իմանում է, որ իսկապես մինչև այդ նրանք, որ այնտեղ Սփյուռքում այսքան որ աշխատում ենք, իզուր տեղ չի, բայց մինչև չգան իրանց աչքով տեսնեն, ճիշտ ճամփան չեն կարող։ Հիմա մենք քիչ ենք թիվով, բայց գոնե տեսել ենք, հույսով երթանք, փորձենք ուրիշներին ուղարկենք ստեղ, մեր հետ քաշենք, բերենք, տեսնեն իսկապես ինչ, գան իրանց աչքով տեսնեն ինչ են քաշում ստեղ, ինչ պետք է, ինչ պետք չի։ Այդ ամենալավ ձևն է։ Եվ պայման պիտի էլ էդի։ Կուսակցությունի կողմից էդ պիտի էլ պայման։ Հա, պետք է, Պետք է այդ հրահանգ ըսված բառը գործի դնեն։ Այդտեղ խոստումը որ տվել է, Միայն խոսք, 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 այդ հրահանգ, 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 ատկա մենք հրահանգ լսեր ենք որ Սփյուռք։ Ամեն ինչ դաստիարակության հրահանգը արդեն չի գործադրված արդեն, հա։ Գոյություն չունի հրահանգ։ Հիմա արդեն գործի պետք է անցնեն մերոնք։ Ինչս էլ, ասքան դար 100 տարվա կուսակցություն, մենք այդ բանով մեջտեղ եկել ենք որ հողը, զենքը մեր գաղափարաբանության բանը եղած է։ Ամենամեծ գետերէն մեկը եղած է։ Հիմա որ դաշտը հոս է, պատրաստ է։ Ինչ կնենք որ, քանի հոգի եկել ենք Սփյուռքէն։ Ժամանակը Մենք էլ ենք ուշացել։ Մենք ուշացել ենք, բայց գոնե եկել ենք։ Գոնե հասել ենք ստեղ։ Լավ ա ուշ, քան երբեք, հա։ Դե ժամանակը հիմա, ենք ժամանակն էլ անցել է, դե ոչ մի բան չի արել մեր կուսակցությունը։ Այս տղեկ ամեն ինչ այնքան Այդքան ալ հեշտ չի։ Հեշտ չի, հա, չեմ ասում հեշտ է, բայց պետք է սկսվի մեկը։ Շատ բան կար, հա։ Եվ մեզի սուտ ասված է, այս խոսքը ներողություն արա, այս խոսքը մեզի ասած են, որ հա, Պարսկաստանից, Բեյրութից, Սուրիայից խումբեր են էդ 500 հոգի ասում են։ 30, 30, 40, 40 խումբեր են։ Մենք եկանք ստեղ հասկացանք, որ առաջի կազմակերպված խումբն է, որ եկել է։ Այս 6 հոգից որ կայինք, հա, եկել են 1 հոգի, 2 հոգի, բայց բայց առաջի կազմակերպված խումբն ենք, որ եկել ենք, այն 6 հոգի Ամերիկայից ենք եկել։ Այդպես չի ելել, որ մենք նես որ լսում ենք, հա, Բեյրութից 40 հոգի ելել են գնացել են, Պարսկաստանից 20 հոգի ելել են գնացել, այդպես բան չի ելել։ Մեզի սենց են ասում։ Նոր հասկանացեք, չէ, այդպես բան չկա։ Չէ, գիտես, հիմա Լիբանան այդքան փորձառու տղաք կան, ադի է ցավալին, իմ սիրտի շատ ցավ է պատճառում էդի, որ ասքան տարի գրված են փորձառու տղակներ ունենք, ոչ թե չունենք, եւ արյուծի պես տղակներ ունենք, բայց ուր են հիմա անում։ Ադիգա Լիբանան էր, ադիգա, ասենք, սպիրկ մը կպաշտպանենք, բայց հիմա հոս հայրենիք է, մեր հողն է, ասի է, մեր պայքարը հիմա է, ամենէ, ասենք, անկյունադարձ մն է, ասիկա, մեր պատմության մեջ, եթե հիմա այդ տղակը աստեղը բան չի ծառայեն եւ ինչ ասեմ այլևս, մինչեւ հիմա ինչ օգուտ բերած վիրալ, հա, Լիբանանը պաշտպանեցին, ժողովուրդը պաշտպանեցին աներին, բայց անոնք պետք է հոս ըլլան։ Ամերիկային ինչ, Ամերիկան ոչ զենք տեսած է, ոչ բան տեսած է, բայց տղաքը ամեն ինչ ալ տեսած են։ Չգիտեմ այլևս, հոգնած են, ինչ են, ինչ ա եղած, չգիտեմ։ Լիբանանից լավ տղեկ կային, տղեկ։ Բայց թիվը, ասելով թիվը, ատեղը հազար, yani հարյուրներով, հազարներով ընկերներ ունեցած են կամ համագիրներ, որ տարիները ի վեր զենք բռնած են, ընկեր Մամիկոն, հասկանում ես, բայց ուր են հիմա անում։ Ա՞դ է ցավալին։ Ա, մեկ հատ ժիրոմ ունենք եւ վերջ։ Ուր են։ Կոկոն էլ էր այստեղ վիրավորվեց։ Հա, լսել եմ անում, բայց yani եսածս թիվով ինչ է, հասկանում ես, ոչինչ է։ Համեմատես թիվի վրից Բեյրութ կա, Պարսկաստանը 8 տարի է կռվում է արաղի հետ։ Այդքան հայեր տղերք կային, որ կռվել են եւ փորձառություն ունեն։ Քանիսը կան իստեղ։ Շատ չեն։ Մեր Ջեյրան տղեկը եկան։ Ջեյրան տղեկը։ Ազգային գիտակցության բանակ է, գիտես, ազգային գիտակցությունը, ան որ գիտե այդ բառը ինչ ըսել է, իմաստը ինչ է, այդ գիտակցության, այդ Գաղափարն է, ազգի գաղափարաբանությունը ինչ ըսել նախ մարդ կուզի հասկնա, էդ է, մեմ որ մարդ հասկնա ինչ ըսել, այդ բառերը քով քովի դնեն, բառարանի մեջ մի հատ նային ինչ ըսել, ազգ, ժողովուրդ։ Դոգուն մնացել ենք, կսեն որ մեր լեռների պես կանգուն պիտի մնանք, այդ կամքն է որ պահեր է մեր ժողովուրդին։ Աշխարհի չորս կողմերը մեզ ցրվել են, բայց այդ բանը մնացել է մեր մեջ, մեր հայրերու այդ դաստիարակությունը մնացել է, որ հայը ուր որ երթա, հայ կմնա։ Երկու հայ քով քովի որքան ասել են, արդեն հոնտեղ գաղութ կկազմեն։ Եվ իսկապես այդպես է, Հնդկաստան, Չինաստան, աշխարհի որ կողմն ալ երթանք, այսօր երկու հատ հայ քով քովի կան, արդեն ինչ էր Հեղափոխություն կստեղծվի։ Երեք կուսակցություն կան, երեք բան։ Ոչինչ, ադի, ոչինչ, անալ իր տեղը ունի։ Թող ըլլան 3, թող ըլլան 13։ Գուցե 3 ազգային դաստիարակության գործն է, բայց Թիֆլիսից։ Թիֆլիս։ Գրիգոր Գրիգորյան Արարատի, Պրոշյանց։ Եղիշ Պողոսյան Մարատի, Հրազդանցի։ Հրաչ Մուրադյան Հակոբի, Պրոշյանցի։ Գողը։ Գողը։ Բակլիսկի։ Սամվել Սարգսյան, Պրոշյանցի։ Քոռ։ Անդրանիկ Առաքելյան, Պրոշյան։ Պաշ։ Ղազար Ղազարյան, Վազգենի, Պրոշյանից։ Արա Սասունյան, Լիբանան ծնված, Ամերիկայէն եկած։ Արգամ Պետրոսյան Ալֆրեդի, Հրազդան, Քոռ։ Ընդունում է։ Վաչիկ Սարգսյան, Պարսկաստան ծնված, Ամերիկայից եկած։ Ամերիկայից եկած։ Զաքար Ալեքսանյան, Պրոշյանից։ Սակո Սահակյան, Լիբանան ծնված, հիմա Լոս Անջելեսից։